Բարձրաշանթ եթերը շարունակում է հորիզոնը։ Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի նախագահ Հալեն Սիմոնյանը ընդունել է Հայաստանում Ֆրանսիայի արտակարգ և լիազոր դեսպան Ան Լոյոնին։ Ազգային ժողովի նախագահը կարևորել է ԵԱՀԿ Մինսկի խմբի համանախագահության շրջանակներում Լեռնային Ղարաբաղի հիմնախնդրի վերջնական ու արդարացի լուծումը և Արցախի ինքնորոշման իրավունքի վրա հիմնված կարգավիճակի ճանաչումը։ Հանդիպանը անդրադարձ է եղել երկու երկրների խորհրդարանների գործունեությանը, որոնք կարևոր դեր են խաղում Հայաստանի և Ֆրանսիայի միջև քաղաքական երկխոսությունը զարգացնելու և հարստացնելու գործում։ Կենտրոնական ընտրական հանձնաժողովն ամփոփել է հոկտեմբերի 17-ին Հայաստանի 6 համայնքում կայացած թիմ ընտրությունների նախնական արդյունքները։ Այսպես, Գորիսում հաղթել է Արուշ Արուշանյան Դաշինքը, որը ստացել է ամենաշատ քվեն 6269 ձայն։ Երկրորդ տեղում 3568 ձայնով քաղաքացիական պայմանագիր կուսակցությունն է։ Իսկ Տաթևում առաջատարն է քաղաքացիական պայմանագիր կուսակցությունը ստանալով 1280 ձայն։ Տեղ համայնքում ևս 1501 ձայնով հաղթել է քաղաքացիական պայմանագիր կուսակցությունը։ Գյումրիում 9637 ձայնով հաղթել է Պալասանյան Դաշինք սոցիալական կուսակցությունը, երկրորդ հորիզոնականում 7786 քվեով զբաղեցրել է քաղաքացիական պայմանագիր կուսակցությունը։ Դիլիջան համայնքում քաղաքացիական պայմանագիր կուսակցությունն է ստացել ամենաշատ քվեն 4591 ձայն, իսկ Մեղրիում հաղթել է Հանրապետություն կուսակցությունը ստանալով 2133 ձայն, որին հաջորդում է քաղաքացիական պայմանագիր կուսակցությունը 1637 քվեով։ Հիշեցնենք, որ Հանրապետության մի շարք համայնքներում 3 տեղական ինքնակառավարման մարմինների ընտրություններ էին, ըստ Կենտրոնական ընտրական հանձնաժողովի 3 ժամը 20-ի դրությամբ Հայաստանի 9 համայնքներում կայացած ընտրություններին մասնակցել են ընտրողների 33.23%-ը կամ 55410 ընտրող։ Կենտրոնական ընտրական հանձնաժողովի նախնական տվյալների համաձայն Գյումրիում քվեարկել է 26417 քաղաքացի, ինչը կազմում է ընտրողների 24.14%։ Դիլիջանում ընտրություններին մասնակցել է 8085 մարդ կամ ընտրողների 44%-ը, Գորիսում քվեարկել է 10400 քաղաքացի կամ ընտրողների 50.25%-ը, Տաթևում 2615 մարդ կամ 62.66%-ը, Տեղ համայնքում քվեարկությանը մասնակցել է ընտրողների 60.64%-ը, իսկ Մեղրիում 59.47%-ը։ Հիշեցնենք նաև, որ այս 6 համայնքում համամասնական ընտրակարգ ակնե գործում ընտրությունների արդյունքում ձևավորված ավականին իր կազմից կընտրի հաջորդ քաղաքապետին։ Մեծամասնական ընտրակարգով ընտրություններ են անցկացվել նաև Արմավիրի, Արագածոտնի և Լոռու մարզերում։ Գլխավոր դատախազությունը հայտնում է, որ Հանրապետության 6 մարզերի 9 համայնքներում կայացած թիմ ընտրություններում ընդհանուր առմամբ ստացվել է ենթադրյալ ընտրական հանցագործությունների մասին 32 ահազանգ։ Ստացված ահազանգերով ընտրակաշարք տալու ստանալու հատկանիշներով հարուցվել է 1 քրեական գործ 5 դեպքի արդիվ, իսկ մնացած 26 ահազանգերի կապակցությամբ նախաձեռնվել են ստուգողական գործողություններ, որոնցից 2-ի պարագայում իրականացված ստուգումներով հանցավոր առարկների կատարման վերաբերյալ տվյալները չեն հաստատվել և թողնվել են անհետևանք, նշում է դատախազությունը իր հաղորդագրությունում։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանի գլխավորությամբ շաբաթ օրը կայացած խորհրդակցության ընթացքում քննարկվել է Հանրապետությունում կորոնավիրուսի համավարակով պայմանավորված իրավիճակը և պատվաստումային գործընթացը։ Առողջապահության նախարար Անահիտ Ավանեսյանը նշել է, որ հոկտեմբերի 1-ից կիրառվող կանոնների արդյունքում քաղաքացիների թեստավորման տեմպերը կտրուկ աճել են, ինչի արդյունքում աճել է նաև դրական պատասխանների թիվը։ Սա նրա խոսքով նպաստում է նաև վարակի վաղ հայտնաբերման ու հետագա տարածման կանխարգելմանը։ Հիմնական քննարկման թեմա մեր կլինի պատվաստման գործընթացը ավելի արդյունավետ կազմակերպելու հարցը։ Տիկին Ավանեսյան, այս պահին մեր նախ հիվանդացության, մեր հիվանդանոցային կարողությունների ծանրաբեռնվածության վիճակագրությունը ներկայացրեք և ապա նաև պատվաստումների վիճակագրությունը։ Մենք ուրեմն այս պահին ունենք ծավալված 22 բժշկական կենտրոն և առաջիկա 2-3 օրերի ընթացքում կավելացնենք ևս 350 մահճակալ։ Այս պահին էլ օրթոպեդիկ մեր ինստիտուտում ընդանում է դուրսգրումների և այդ մահճակալների դեպի COVID ուղման գործընթացները և 2-3 օրերի ընթացքում ընդհանուր առմամբ 350 մահճակալ էլ կավելանան COVID-ի սպասարկելու համար։ Այս պահին ասեմ, որ մենք ունենք մոտ 300 պացիենտներ, այս թիվը օրվա
օրվա ընթացքում անընդհատ փոփոխվում է, որոնք որ հերթագրված են տրիաժ կենտրոնում եւ այսպես ամեն ժոպե գնում է հոսպիտալացման գործընթացը։ Ասեմ, որ ուրեմն վարակման վարակելիության ուրեմն գործակցի ունենք 1.21%, որը նշանակում է, որ մենք դեռ աճի փուլում ենք գտնվում։ Այս պահին ծավալված 2877 մահճակալներին երկու շաբթյորը արդեն եւս ուրեմն մի փոքր կփոփոխվի։ Մեր մոտ զբաղված է 2019 մահճակալ սոմատիկ եւ ուրեմն 382 զբաղված վերակենդանացման մահճակալ ունենք։ Նաև ներկայացնեմ ծանր եւ ծայրահեղ ծանր վիճակում գտնվող պացիենտների թվերը։ Ծանր վիճակում են գտնվում 930 քաղաքացի, ծայրահեղ ծանր վիճակում 222 քաղաքացի, 89 քաղաքացի միացված է թոքերի օդափոխման սարքերին։ Ուրեմն երկու շաբթի օրը Սևանում, Հրազդանում, Աստղիկ բժշկական կենտրոնում, Էրեբունի բժշկական կենտրոնում եւ էլի մի շարք կենտրոններում կառանձնացվեն բաժանմունքներ, որոնք որ COVID պացիենտներին կընդունեն։ Ներկայացնեմ, որ վերջին շաբաթվա ընթացքում մենք պատվաստումների թվի կտրուկ աճ ունենք։ 3 իրականացվել է 16727 պատվաստում, որից 14843-ը եղել են առաջին դեղաչափ եւ 1844-ը երկրորդ դեղաչափ։ Ընդհանուր պատվաստումների թիվը իրականացված 583745 է։ Մեր քաղաքացիների 390 երկրորդ պատվաստումն ինչքան է։ Առաջի պատվաստում ստացել են 399384 քաղաքացի, երկրորդ պատվաստում ստացել են 184361 քաղաքացի։ Իհարկե այս տեմպը, որը որ կաճի նաև մյուս շաբաթ, շատ կարևոր է, բայց մենք այս պահին խնդիր ունենք ուրեմն հիվանդացության այսպես տեմպը իջեցնելու, որպեսզի մեր համակարգը ի վիճակի լինի պացիենտներին պատշաճ ժամանակին բժշկական օգնություն մատուցելու։ Եթե թույլ տաք մի քանի դիտարկում անել, ուրեմն պետք է նշեմ, որ այս պահին դիմակների խստիվ կրումը առաջին միջոցն է, որը որ մեզ կօգնի զսպելու տարածման տեմպը։ Առաջնային ռիսկի տեղերն են հանդիսանում իհարկե տրանսպորտը, ժամանցի համերգներ, թատրոններ եւ նման կենտրոնները, խանութները, եւ պետք է խնդրեմ մեր գործընկերներին, որ առաջինը ռեսուրսները կենտրոնացնեն այս ուղղություններով, ուրեմն դիմակների կրումը պահպանելու ռեժիմը ապահովելու համար։ Վարչապետը պատասխանատու գերատեսչությունների ղեկավարներին հանձնարարել է ակտիվորեն շարունակել հակահամաճարակային կանոնների խախտումների դեմ պայքարը, նոր թափաղորդել պատվաստումների գործընթացի խթանմանը, համաճարակային իրավիճակը կառավարելի շրջանակում պահելու եւ հանրային առողջապահական պատասխանատվություն ապահովելու նպատակով։ Այս համանդեքստում կարևորվել է հանրային լայն իրազեկումը։ Իսկ երեք Հայաստանում կատարվել է 11204 թեստավորում, հաստատվել է կորոնավիրուսային հիվանդության 1192 նոր դեպք, ինչը կազմել է թեստավորվածների 10.6%-ը։ Ունենք 996 առողջացած, գրանցվել է 28 վարակագրի մահվան դեպք, որից մեկը այլ հիվանդության պատճառով կորոնավիրուսային հիվանդության, բայց այն փաստացի բուժում է ստանում 21212 պացիենտ։ Ռուսաստանում 4 օր շարունակ կորոնավիրուսի ռեկորդային նոր դեպքեր են արձանագրվել։ Կիրակի օրվա տվյալներով 1 օրում COVID-19 է հայտնաբերվել 34,000-ից ավելի մարդու մոտ։ Վերջին օրերին օրական մահվան դեպքերի թիվը շուրջ 1,000 է։ Այնտեղ կորոնավիրուսի դեմ պատվաստվել է բնակչության 35%-ը։ Վրաստանի իշխանություններն էլ հայտնել են երկրում կորոնավիրուսի 5-րդ ալիքի մեկնարկի մասին։ Ըստ Վրաստանի հիվանդությունների վերահսկման ազգային կենտրոնի ղեկավարի, համաճարակային իրավիճակը վատացել է 3 շրջաններում, որտեղ պատվաստման մակարդակը համեմատաբար ցածր է։ Իրավիճակն առավել լավ է Աջարյայում եւ Թբիլիսիում, որտեղ մարդիկ ավելի ակտիվոր են պատվաստվում։ Վրաստանում մինչ օրս պատվաստվել է բնակչության շուրջ 31%-ը։
Пентагони ղեկավը Լոյդ Օսթինը ժամանել է Վրաստան, որտեղ նա կհանդիպի երկրի վարչապետի և պաշտպանության նախարարի հետ։ Իր այսի մասին Թվիտերյան գրառման մեջ Օսթինը հայտնել է, որ Վաշինգտոնը մտադիր է աջակցել Վրաստանի պաշտպանունակության ընդլայնմանը, ինչպես նաև Արևմուտքի հետ մերձեցմանը։ Վրաստանից հետո Օսթինը կայցելի Ուկրաինա և Ռումինիա, նախքան Բրյուսելում ՆԱՏՕ-ի պաշտպանության նախարարների հանդիպմանը մեկնել է։ Այսի նախորդին Պենտագոնը հայտարարել է, որ Օսթինը և Վրաստանում և Ուկրաինայում ընդգծելու է, որ ՆԱՏՕ-ի դուրը բաց է և կոչ է անելու այդ երկրների կատարել անդրաժեշտ փոփոխությունները, որպեսզի նրանք կարողանան պաշտպանական դաշինքին անդամակցելու իրավունք ունենալ։ Երեք Իրաքի մի շարք քաղաքներում բողոքի ցույցեր են անցկացվել խորհրդարանական ընտրությունների կեղծման դեմ։ Ցուցարարները փակել են մայրուղիները և այրել անվադողեր։ Բաղդադի կենտրոնում հավաքված հարյուրավոր ցուցարարներին են միացել այն կուսակցությունների ներկայացուցիչները, ովքեր համաձայն չեն ընտրությունների արդյունքների հետ։ Երեկոյան Իրաքի փողոցներում տեղակայվել են անվտանգության ուժեր, մի շարք վայրերում բախումներ են տեղի ունեցել։ Տուժածների մասին չի հաղորդվում։ Հոկտեմբերի 10-ին կայացած արտահերթ խորհրդարանական ընտրություններից հետո ընտրական հանձնաժողովը հատվան ընթացքում ամփոփել է դրանց արդյունքները, վերահաշվարկելով ուշացած որոշ քվեներ, ճշգրտելով տվյալները և հայտարարելով նոր թվեր։ Պարտվող կողմերը հայտարարում են կեղծիքի վերաբերյալ փաստերի մասին և հրաժարվում ճանաչել արդյունքները։ Ռուսաստանի օդատիեզերական ուժերի ռազմատրանսպորտային ավիացիայի ինքնաթիռով Երևան է հասել 10 տոննա մարդասիրական օգնություն, նախատեսված Լեռնային Ղարաբաղի համար։ Ռուսաստանի պաշտպանության նախարարության փոխանցմամբ ինքնաթիռով բերվել է սննդամթերք, խաղալիքներ, գրենական պիտույքներ, ծորակներ, էլեկտրական վառարաններ, որոնք կփոխանցվեն մանկապարտեզներին, դպրոցներին, բազմազավակ ընտանիքներին, կարիքավորներին, տեղահանվածներին, նաև նրանց, ովքեր կորցրել են իրենց հարազատներին։ Մարդասիրական բեռը Արցախ կհասնի ռուսական խաղաղապահ զորախմբի ավտոշալասյունը։ Ինչ պայմաններում են մարտական հերթապահություն իրականացնում Պահեստազորի Երամսիա հավաքի մասնակիցները և 44-օրյա պատերազմից հետո կահավորման ինչպիսի աշխատանքներ են տարվել դիրքերում։ Մեր նկարանու խումբը օրերս եղել է Հանրապետության Հյուսիսարևելյան Արևելյան դիրքերում։ Տիգրան Հովակիմյանի ռեպորտաժը։ Կիսով չափ ձնոտ սարեր, փոփոխվող եղանակ, խորդուբորդ, բայց հաղթարելի բարձունք։ Հանրապետության Հյուսիսարևելյան դիրքերից մեկում լինելու համար շուրջ 2 ժամ պահանջվեց։ Խրամաբջիջներում քար լռություն է։ Դիրքապահների հակառակորդի դիրքի ուղղությամբ անթարթայացքը ոչնչով չէ շեղի։ Արջևում ձմեր է, դիրքերում դրագինը լավ գիտեն։ Հրաչիկը սարած ձեռքերով երկար փայտեր նկացնով կոտրում, որ ընկերներն էլ հավաքեն կտորներն ու ամբարեն։ Միայն թե ձմրանը կացանում ջերմ լինի։ Ձմերը ստեղ շատ առատանում, ցուրտ ալնում։ Այո։ Հիմա ցուրտ։ Ա ձմերը ոնց կա։ Նախապատրաստական աշխատանքները ձմերային փուլի համար կատարվել են, արդեն ավարտվել են մարտական դիրքերում։ Դուք ինքներդ կարող եք տեսնել թե վառելիքի, թե սննդի, թե ջրի այն ամենը, ինչը որ ապահովելու է դիրքի զինծառայողների կեցությունը։ Գնդապետ Պետրոսյանը նշեց, որ հետպատերազմական գործողություններով պայմանավորված Երամսիա հավաքի մասնակիցների շրջանում միակ խնդիրը հոգեբանական բարդույթի հաղթահարումն էր։ Այժմ տղաները դիրքերում են, մարտական խնդրի կատարումն էլ գնահատվում է բավարարից բարձր։ Որդիների Ռուբենի և Արշակի հետ Երամսիա հավաքին ներկայացել ու դիրք է բարձրացել նաև նրանց հայրը Կամոն։ Հայր ու որդի Գևորքյանները տեղանքը ամեն քար ու թուփ գիտեն հինգ մատի պես։ Ես ուրախ եմ, որ եկել եմ նորից սահմանը պահպանել։ Մարտական ոգի կա դիրքի ողջ ազնակազմի մեջ, տղաները մարտունակ են, պատրաստ են ցանկացած խնդիր կատարելու, բոլորիս մեջ կա քաջություն, որպեսզի ցանկացած ժամանակ հակառակորդի սադրանքներին կարողանանք դիմագրավել և պատասխան հարվածել։ Ծառայությունը ասում է շատ լավ, ես հակառակորդից 1 կիլոմետր հեռավորության վրա գտնվում եմ։ Ամեն ինչ լավ է, ուրիշ խնդրեմ չկա ընդհանրապես։ Հյուրընկալ կացարանում հիմա էլ փայտը վառվում է, հրամանատարության վստահեցման արևային կայանների շնորհիվ էլեկտրաէներգիայի խնդիր չկա, պահարաններում էլ տղաների սննդի պաշարը մշտապես լրացվում է։ Ուղևորվեցինք դեպի արևելք, սա 44-օրյա պատերազմից հետո կահավորված նոր դիրքերից հերթականն է։ Այստեղ կահավորումից սկսած ամեն ինչ նոր է, պաշտպանության նախարարությունը հատկացրել է ահա այս գետնատնակը, որի մեջ ապահովված են բոլոր կենցաղային պայմանները։ Մոբիլ գետնատնակիցներ հանգստի ժամը վայելող զինվորներն են, նոր կացահանում ու խրամաբջիջներում նրանցից յուրաքանչյուրն իր անելիքը լավ գիտի։ Հակառակորդն այստեղ վերջին անգամ սադրանքի դիմել է հուլիսի 28-ին, դիվերսիոն հետախուզական խմբով ներթափանցել
հասնելով այս դիրք։ Որտեղ մեր զինծառայողները մարտն չեցին արիաբար, հետ շպրտեցին հակառակորդին։ Հիմա համեմատած հանգիստ է, վստահեցնում են դիրքապահները, չմոռանալով, որ թշնամին ու նրա ձեռագիրն անփոփոխ են։ Մեր թիկունքում գտնվում է հակառակորդի մարտական հնակետը մոտավորապես 1200-1300 մետր հեռավորության վրա։ Հեռադիտակով էլ, անզնաշկով էլ հակառակորդի յուրաքանչյուր գործողություն դիտարկվել է եւ վերահսկելի, թե մեր կողմից, թե հարևան մեր մարտական հնակետերի կողմից։ Եղանք նոր կահավորված այլ դիրքերում եւս, կան նաեւ քարից կացարաններ։ Հիմնականում բոլոր դիրքերում արևային կայաններ են տեղադրվել։ Կորոնավիրուսից խուսափելու համար էլ այս կորպուսում սանիտարահիգենիկ վիճակին մեծ ուշադրություն է դարձվում։ Ներկայումս արձանագրված դեպք ունեն կորոնավիրուսով հիվանդ, նախկինում ունեցել ենք մինչև 44 օրյա պատերազմը, ներկայումս չունենք, քանի որ բանակային կորպուսի հրամանատարությունը իրականացնում է ամենօրյա աշխատանքներ։ Երեկո էր, երբ բաժանվեցինք։ Իրիկնամուտ դիրքերում բարձր ծածանվող հայկական դրոշ, դիրքապահ տղաներ։ Սամանահսկողների աչքերում ժպիտն ու քաջությունը միացուլված են, որ առավոտներն այստեղ խաղաղ բացվեն, երագույններն էլ ծածանվեն։ Տիգրան Հովակիմյան, Լևոն Խաչատրյան, Հորիզոն։ Հորիզոնում այժմին այսքանն էր, մեր հաջորդ հանդիպումը ժամը 18-ին է առայժմ։Շանթ Գյումրի հեռուստաընկերության եթերին կարող եք հետևել ցանցային օպերատորների հետևյալ կապուղիներով. Ռոստելեկոմ 905-րդ ալիքով, Դելտա Տելեկոմ 48-րդ ալիքով, Տելեմաքս 2-րդ կամ 3-րդ ալիքներով, Օպտիկոմ 905-րդ ալիքով, Արփինետ 18-րդ ալիքով, Շիրակ Տելեկոմ 2-րդ ալիքով։